Նոյեմբերի առաջին շաբաթը Միացյալ ազգերի կազմակերպությունը նշում է տղամարդու օրը։ Սա թերևս Հայաստանում ամենից քիչ ժողովրդականություն վայելող միջազգային օրն է։ Ու ոչ թե այն պատճառով, որ այս տոնի նախաձեռնողը Միխայել Գորբաչովն է, այլ որովհետև բազմաթիվ են այն տոները, որոնք այս կամ այն կերպ կարող են մեկնաբանվել որպես տղամարդկանց տոն։ Հայկական բանակի օր, խորհրդային բանակի օր, երկրապահի օր, Շուշիի ազատագրման օր, թարգմանչած տոն, Սուրբ Վարդանաս տոն եւ այլն։ Մի խոսքով, Հայաստանում տղամարդու օրվա պակաս չկա, թեև Հայաստանի տղամարդիկ դրանից ավելի երջանիկ կամ շատ չեն դառնում։ Օրերի ու տոների նման առատ են նաև այն պատկերացումները, թե ով է իսկական տղամարդ է։ Եթե լավ կնոջ հարցում հասարակական կարծիքը միարժեք է, այն ենթադրում է որոշակի բարոյական վարք եւ ընտանիքի նվիրվածություն, ապա տղամարդու վերաբերյալ խիստ տարբեր ու նույնիսկ հակասական պատկերացումներ կան։ Եթե կնոջ բարոյական վարք ասվածը բոլորի համար հասկանալի է, ապա տղամարդու բարոյականությունը տարբեր մեկնաբանություններ կարող է ունենալ, ամուսնական հավատարմությունից մինչև ոստիկանության բաժանմունքում լռելը։ Այդ հակասականությունը վերաճում է ժամանակի անորոշության, որովհետև մեծ հաշվով ժամանակի մասին պատկերացում կազմում ենք նրա տղամարդկանցով։ Այսինքն լավ էլ աղել ես, որ եկել ես, բա կարծում ես մի մարդով ես շուրթ տալը հեշտ է, մի մարդսկի մի կնիկ էլ չի կարող շուրթ տալ, ուր մնաց մի ես, հաշվիր, որ ես միլիցիայի նվերն է Անտառի մեջ գյուղի հասարակությանը։ Ցավոք, սրտի շատ տարածված է այն պատկերացումը, թե իսկական հայ տղամարդը պետք է լինի բռի, քարի դարին բնորոշ շարժու ձևով, քչախոս, որ գուցե պայմանավորված է մտավոր թույլ հնարավորությամբ, եւ ամենակարևորը՝ կոպիտ։ Թեև հանուն արդարությամբ պետք է նշել, որ որոշակի զարգացումներն այս առումով ակնհայտ են։ Մի քանի տարի առաջ ընդունված էր այն տեսակետը, որ տղամարդը պետք է այսպես ասած բուրի իր բնական հոտով, ինչը սակայն վաղուց անցյալում է։ Իմյարը կապուտա չէ, քամին զանա ճերմակ դոշետ բանա, ինչ անեմ, որ կանաչեմ, քամին զանա, զանա, զորգի շելյար կկանչեմ, քամին զանա ճերմակ դոշետ բանա։ Հայ տղամարդկանց մյուս առանձնատկությունն այն է, որ գրեթե բոլորի հոգու խորքում նստած է կրիմինալը։ Արտակուստ մարդը կարող է թվալ նույնիսկ կիրթ, կարող է պարզվել, որ աշխատում է ինչ-որ բուհում կամ նույնիսկ իրավապահ համակարգում, բայց բավական է, որ մի քիչ իրավիճակը լարվի, իսկույն առաջին պլան է ներդվում չդրսևորված կրիմինալը, ու դա կարող է այնքան բնական հնչել, որ նույնիսկ կասկածես, թե սա Կոնֆուցիոսն է երազում թիթեռ տեսնում, թե հակառակը։ Ամեն դեպքում նույնիսկ նման էքստրեմալ ընկալումների պարագայում տղամարդու խոսքի կշիռը չի փոխվում։ Я хочу сказать, что я мужчина в доме. А вот вопрос дочери – это дело женское. Вот как приедет Наталья, я свое мужское слово скажу! Մինչդեռ այդպես էլ չբացահայտված է մնում առավոտյան շուտ արթնացող ու աշխատանքի գնացող, ամեն ամիս իր հարկերը վճարող, հերթերը նորմալ կանգնող, երեխաներին դաստիարակող և կրթության տվող տղամարդը։ Գևորգ Կեմինտերյան, Սուրանկյան։